Հարակում են գնդակը նոյայի վուտբոլիշները, հրվից արված և գոլ, վանտաստիկ գոլ եղինակ է դարնում, ով էր Պավել Կիրիենկոն, եթե չեմ սխալվում ու Հոնես Նազարյան, բրավո, Պոբուլիչ նայեց, լա փոխանցում է, թողեց գնդակը դեպլեն, վանտաստիկ, Հարատը վենոմենալ համագործակցություններ են տեսնում, առաջին Գորմալակյան Նաստվեց 17 մրցաշրջանում դիասը ժիլինեի կազում դարձել է Սլովակիայի չեմպիոն, Յակուբա Սիլուե, հարվածում է Սիլուեն և հետ տրիկ եղինակ է դարնում, Յակուբա Սիլուեն, 6-1 և իմա բիճախ չեն։ Հանգորսովորաբար գրանցվում է բոլոր առաջնություններում, մենք ունեցել ենք ավելի արդյունավետ առաջնություններ, երբ հիանալի գոլի հեղինակ է դարնում իմա Միքայել Միրզոյանը, հանակնկալի բերեց բոլորին, ոչ մեկ վտանգավոր պահ է ստեղծել, հիշենք Յուան Գուֆրանի հարվածը, սակայն առայժմ կարելի ասել ոչ խաղադաշտում, հավասար պայքար է ծավալվել, Նարսինգ դեպի Տուգանային հրապարակ և գոլ, առաջնացնում Արարատ Արմենիան, ով գրավեց դարպասը, հնարավոր է ինքնակ… Ստացավ Վարդանյանը, պատասխան փոխանցումը, Տուգանային հրապարակում է, հետ փոխանցում հարված և գնդակը հայտնվում է դարպասում, բացում է Փյունիկը խաղի աշիվը, Խոսե Ենրիկե Կարաբալյանը եզրափակում է Էրիկ Վարդանյանի փոխանցումը, շատ ծանր իրավիճակում, մեկ ֆուտբոլիստի, բայց ավելին անել չստացվեց, Վենիկ Հովանեսյանը իր ծառադարձին, փոխանցում Տուգանային հրապարակ և գոլ, Ալեքսանդր Կարապետյանը հավասարեցնում է խաղի աշիվը, փայլուն փոխանցում է տևես Տուգանային հրապարակ, և ես իրեն Նիրի Սարիկեին է ուարկում, բնդակը իվու պտտվեց, Նարեկ Գրիգորյան, Պոլյակով, Գրիգորյան, արվացում է Էդգար Գրիգոր, Նարեկ Գրիգորյանը և գոլ, 1-1, հավասարվում է խաղի աշիվը 74-րդ րոպեին, Նարեկ Գրիգորյան… Եվս մեկ անգամ պետք է նշեմ, որ Արարատը եթե մեծ ուժերով փորձի գրոհել, եթե տեմպը մեծացնի, գուցե Արչևի գծում ավելի շատ հնարավորություն է ստանա և գոլ, շատ իներտ խաղացին և գնդակը հայտնում է դարպասում, Էբերտ Կարդոսոն է դարնում գոլի հեղինակ, Մեշ Ջասի ակագրոյի հնարավորություն ունի Նոան, Ջասի Գոմեշը ձախ եզրում է, Գոմեշ փոխանցում կհետևի ցածրից հետևում փոխանցումը և 2-1 Ռայմոնդ Ջասին է դարնում գոլի հեղինակ, ու կրկին գրոհը զարգացավ ձախ եզրով, ու կրկին բաց տովեց… Գուասի… Ալվին… Շախոյանն է այստեղ… Շախոյան… Գերազանց է խաղում ժիրայր Շախոյանը… 5-2 փոխարինման մտնելուց անմիջապես հետո ժիրայր Շախոյանը… Գոհասնի… Եվ Արարատը պետք է գնա առաջ, Ժիրայր Մարկարյան, Տուգանային հրապարակի մատույցներում են, արված և գոլ, Սերժ Դեբլե, արձագանքում է Արարատը և պետք է այստեղ էր Սերժ Դեբլեի վարպետությունը առանձնացնենք, և փոխանցում է կատարում Աչիեզեր, Պոբուլիչ, դեպի Տուգանային հրապարակ, Հրաշալիե, գոլը խպում է Սերժ Դեբլեն, բայց Էդգար Մալաքյանը ուղակի վարպետության դասեր կարող է տալ, պատրաստում է իրացնել Տուգանայինը, կատարված է փոխանցումը, Մենեզես, Մենեզես արված և գոլ, Վանը առաջ է անցնում հաշվի մեջ, Տուգանայինի խաղարկումից հետո հրաշալի գոլ է խփում Լուիս Ֆելիպե Կոստա Մենեզեսը, առաջին գոլը Չարենցավանը ներկայացնող թիմի կազմում, Սերոպյան թողեց գնդակը Խամոյանին, կարճ տարածության վրա Սերոպյան,
Տանգավոր է արված, գոլ! 1-1, ու հիշում եք, թե մոտ 3-4 րոպե առաջ ինչի մասին էին խոսում. Բեզեկուրը տեսեք փոխանցում է կատարում, և Տարոն Ոսկանյանը, բրավո Տարոն Ոսկանյանը.